Երբ Դինքի ընտանիքը մարդու իրավունքներու Եվրոպագանադյանին թիմում ներգայացուց Հրանտ Դինքի սպանության հարցով ընդաց կարավ թադական հոլովույթը, որում պատճառով այսօր թրկական իշխանությունները ներգացության մատնված են։ Եվրոպագանադյանը օրին Անկարայի իշխանություններուն առիթ տվա պաշտպանագամը ներգայացնելու, իսկ այդ պաշտպանագանը եղավ թունալից և Հրանտ Դինքը նման ցվեցավ նոր նացիականներուն։ Անցյալ շաբաթ հստակ դարձավ, որ Եվրոպագանադյանը հարաճիգ ամիս պիտի արձակեր վճիրը, որ փնավ նպաստավոր չէ Թուրքիո համար։ Այս տեղեկություններուն հրապարակում են ետք Անկարա գյանքի գոչեց հադուկ հանձնաժողովը, որովհետև գտնե այս կացութենեն նվազագույն վնասով դուրս գալու գարելիությունները։ Տարբեր նախարարությունների բաշխանադարներու մասնակցությամբ pedagan հանձնաժողովը կումարեց երկարադև ժողովը, իսկ քննարկումներու մեկ բաժնին մասնակցեցավ վարչապետ Ռեջեփ Էրդողան, ապա որոշվեցավ պաշտպանականին փոխանցագությունը փոփոխության ենթարկել։ Եզրագացություն հետ քննարկումներու թերկական իշխանությունները որոշեցին փոփոխության ենթարկել Հրանտ Դինքի տադագան կորձին հարցով մարդու իրավունքներու Եվրոպական ադյանին հղված պաշտպանականը, որբեսի կարելի է լայեղ մկտնել ստեղծված խայդարագության։ Իսկ ներքին գործոց նախարար Բեշիր Աթալա հայտարարեց, որ պաշտպանականը պիտի փոխվի և անոր մեջ պիտի ներառնվի Դինքի ընտանիքին հետ համաձայնությամբ հանկած առաջարկը։ Աթալայի այս հայտարարության հագաստեց Դինքի ընտանիքին փաստապանը Ֆեթհի Եչեթին, որ շեշտեց, թե նման համաձայնության համար շատ ուշ է և անիգա անընդունելի է։